MKB hafta giden. Giden mahvet. Martı için de var. Ամենալավ տրանսպորտային միջոցը, չէ՞։ Այսինքն երկու վիրավոր է։ Es Corina. Ha. Mercedes tam mega bolugu. Aknay terevuma. Patuja gaye khafe nay. Lava chiller ve takı. Nasıl da chiller sağ çıktı. Ha. Patuja'nın lafı hazır patates. Bakalım artık. Bu çiçeklerin ne pahalı. Şoförün ya, çay mı Ha. Beep.
هلا هيت چاوان چانا پای لباس مه کانوم Küçüklere ha. Hadi duye gayre var küçükü bat falan. Transporta mi chutsne. Ողջույն, ողջույն, ողջույն։ Դու լավ ես, Արա։ Alan Ivan Danuts. Thank you.
Ստեղ եղել եմ 2 հոգի։ Բարոյթ հոգն այն այդպես բարի կա։ Միջանկերը ո՞նց է, ցաներա թե։ Չէ, չէ, նորմալ է։ Ո՞տեղ ո՞նց է ճակատ։ Չէ, բան է, բարդ է, ինը որոստ է հետ գնացել է, իրան բան է գնացել է, իրան բան է գնացել է, այլ է կինը, որ ամուսնու հետ ունելու համար, ոչ թե վապայվը տարել են։ Ասկը մի վիրավորա։ Հա, այլ է մի հեղիկին էլ, երևի նավսակյաս տուղ։ Դե այդ չէ, որ գրանցվել է արդեն համարվում է բան, չգիտեմ։ Չէ, մի հոգյա գրանցված է։